Իշխանությունն դիմությունը տրամագծորեն տարբեր կերպ են մեկնաբանում մեկ օրում առանցքային կառույցներից 6 պաշտոնյայի հեռացումը։ Քաղաքացիական պայմանագրից պնդում են, թե պաշտոնանկությունները դատաիրավական ոլորտից վարչապետի դժգոհության քաղաքական հետևանքն են։ Ընդդիմությունից մինչդեռ կարծում են, խորհրդարանական ընտրություններից 1.5 տարի առաջ Նիկոլ Փաշինյանը սկսել է նախընտրական քարոզարշավը։ Այս պողպատե մանդատով մենք պետք է ավարտին հասցնենք դատաիրավական համակարգի բարեփոխումները։ Հիմա մեզ պետք են արդյունքներ, հարգելի գործընկերներ։ Արդեն այսօր վարչապետի հորդորով պաշտոնից ազատման դիմումներ են գրել։ Հակակոռուպցիոն և քնչական կոմիտեների ղեկավարները, ԲԴԽ և ՊԵԿ նախագահները, ներքին գործերի և տարածքային կառավարման նախարարները։ Թեև պետեկամուտների կոմիտեն և տարածքային կառավարման նախարարությունը դատաիրավական ոլորտի հետ առնչություն չունեն, բայց իշխող խմբակցության ղեկավարը առանց տարանջատելու ընդհանուր նշեց, բոլոր պաշտոնանկությունները կապ ունեն դատաիրավական բարեփոխումների հետ։ Հայկ Կոնջորյանը սակայն խուսափեց ասել, որ Պաշտոնյան ինչ հարցում է ձախողել։ Հայաստանում դատաիրավական համակարգի վերաբերյալ դիտարկումները թե վարչապետի և թե կառավարող ուժի կողմից նոր չեն։ Ըստ էության Հայաստանում մարդիկ ունեն արդարության պահանջ, և մենք չափազանց կարևորում ենք, որ արդարության պահանջը էմոցիոնալ պահանջից վերաձևակերպվի և դառնա ինստիտուցիոնալ իրողություն։ Որ վարչապետը դժգոհ է դատաիրավական համակարգում փոփոխություններից, պարզ դարձավ ուրբաթ օրը, երբ կառավարության նիստում կոշտ քննադատեց իր կաբինետի անդամներին, զգուշացնելով, թե իր համբերության բաժակը լցվել է։ Ես այլևս կհասցնեմ որոշումներ։ Ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը, միջդեռ պնդում է, պաշտոնավարման 6-րդ տարում նման հայտարարությունները օբյեկտիվ հիմք չունեն։ Պատգամավորի գնահատմամբ Նիկոլ Փաշինյանը այժմ մի խնդիր է լուծում. Ինչպես անել, որ 2026-ին մնա իշխանության։ Բնականաբար այս ժամանակահատվածը ենթադրում է, որ այդ քրեական գործերը ոչ միայն կարող են վերաբերվել նախորդ իշխանություններին, այլ կարող է վերաբերել նաև թիմակիցներին։ Ավելին ասեմ, այսպես կոչված նախկիների դեմ ուղղված արշավը, կարծում եմ, այլևս շատ քիչ արդյունավետությամբ է աշխատում, և դա նաև տեսանելի է հասարակության այն խմբերի համար, որոնք ընտրություններում իրենց ձայնը տվել են նաև իշխող ուժին, և չի բացառում, որ իրավիճակում որոշակի բեկում ընցնելու համար արդեն իշխող ուժը կամ դրա վերնախավում գտնվող անձը կգնա արդեն սեփական թիմակիցներին մատաղանելու ճանապարով։ Բարձրաստիճան մի շարք պաշտոնյաների հեռացման արդյոք կլուծվեն դատաիրավական համակարգում առկա խնդիրները։ Քաղաքացիական պայմանագրի ղեկավարն ընդունում է, որ միայն անձերի փոփոխությամբ հարցը չի լուծվի։ Ասում է, համալիր գործողությունների կարիք կա։ 6 տարին բավարար չէր դրա համար, և ինչու նախ այդ ուղությամբ քայլեր չեն արվում, այլ հակառակը նորից անձերն են փոխվում։ Հայկ Կոնջորյանը կարծում է, բարեփոխումների տեսլական պետք է անձերը ներկայացնեն։ Յուրաքանչյուր կադր, յուրաքանչյուր գործիչ ինքը իր հետ բերում է նաև իր մոտեցումները, իհարկե, այն ընդհանուր պետական քաղաքականության համատեքստում, որը որ ներդրված է։ Այսօր հաստատված պաշտոնանկությունների մասին Կիրակի ուշ երեկոյան հայտնեցին լրատվամիջոցները։ Իշխանության ներկայացուցիչները ճեպազրույցի ընթացքում պնդում էին, թե որոշումը 3 երեկոյան չի կայացվել, բայց չէին էլ հստակեցնում այդ դեպքում երբ։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Աղվան Վարդանյանը սա էլ է խնդրահարույց համարում։ Այս առաջին հերթին այդ մարդու վերաբերմունքն է պետականության, պետական ինստիտուտների հանդեպ։ Վայրկենական ինչ-որ մի պահին նման քայլերի գնալը գիշերով, չգիտեմ ինչպես, հիշում եք, չէ՞, արդեն, երբ ինքը պաշտոնապես գրում է, որ խնդրել եմ թողնել պաշտոնները, դուք բոլորդ գիտեք, որ ինչ է նշանակում խնդրել։ Քաղաքացիական պայմանագրից մոտ 1 ամիս պահանջվեց արդարադատության նախարարի պաշտոնում թեկնածու գտնելու համար։ 6 բարձրաստիճան պաշտոնյայի հեռանալուց հետո ինչպես են համալրելու թափուր պաշտոնները։ Իշխանական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը միայն հույս հայտնեց, թե խնդիրներ չեն ունենա։